Իզմիր լան բժշկական կենտրոնի տնօրեն բժիշկ Արմեն Չարչյանը կյանքի ուսուցիչ համարում է հորը։ Մեր կյանքի առաջընթացը պայմանավորում է անվտանգության, տնտեսության, առողջապահության ոլորտների համալիր կայացմամբ։ Պետք է լուրջ գումարներ ծախսել և միայն նյութական սպասելիքներ չունենալ, ասում ենա։ Դժվարին իրավիճակում դիմում է Աստծուն, ապավինում սեփական ուժերին։ Կյանքի ամենատպավորիչ իրադարձությունը զավակների ծնունդն է։ Շողակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում հյուրընկալել ենք Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն բժիշկ Արմեն Չարչյանին։ Ոչինչ ձեզ, պարոն Չարչյան։ Աստծո բարի։ Ուզում եմ նախ շնորհավորել ձեզ Արցախի Հանրապետության նախագահի կողմից Շուշի ազատագրման համար այս խորագրով մեդալով պարգևատրելու կապակցությամբ։ Մենք այսօր մեր զրույցը կնավիրենք ընդհանուր առողջապահությանը և մասնավորապես բժշկությանը։ Ինչ պետք է փոխենք և ընդհանրապես զարգացման դինամիկան առողջապահության համակարգում մեր երկրում ինչ ընթացքի մեջ է հիմա։ Նախ և առաջ բժշկությունը պետք է դիտարկել ոչ միայն սոցիալական ոլորտ և ոչ միայն բիզնես, այլ նաև ազգային անվտանգության համակարգի անկախտելի բաղադրիչը որպես, որովհետև բժշկությունը ինքնին շատ կարևոր ոլորտ է և եթե մենք որ պատերազմող երկիր ենք, որ գտնվում ենք 25-ամյա և ավելի արդեն 27 տարի գտնվում ենք պատերազմի մեջ, մեր հարևանի հետ, եթե մենք բժշկությունը չկարողացանք բարձրացնել այն մակարդակին, որ լյովին բավարարի տվյալ պատերազմող երկրի պահանջներ այն ստանդարտներին, մենք կկործնենք և շատ կկործնենք։ Պատահական չէ, որ Արցախյան հերոսամարտի ընթացքում, եթե չեմ սխալվում, 72% էր վիրավորված հիվանդների վերադարձը ռազմիդաշտ։ Այդ տեղ է ստրատեգիական նշանակությունը բժշկության։ Եվ պետք է զինվորը վստահ լինի, որ իր թիկունքը ամուր է, որ անգամ վիրավորվելու դեպքում, անգամ ծարագույն վիրավորվելու դեպքում, իրան ցույց կտան այն անհրաժեշտ բարձրակարգ ուժգնությունը, որը որ կարելի է։ Երկրորդ հարցը, որ ես կցանկանայի այստեղ ուշադրություն դարձնել, դա մեր ընդհանուր զարգացման կուլտուրան է, կենցաղային մշակույթը մեր ազգի այսօրվա առօրյական կենցաղային մշակույթը, որ մենք կարող ենք մեզ թույլ տալ գիշերը ժամը 3-ին հրավառություն անել, որ տղա է ծնվել կամ հիվանդ ենք բերում հիվանդանոց 10-12 ուղեկցորդներով, այսպես հախուրն կերպով մտնում ենք, անգամ ազդանշաններով, անգամ մինչև վիրահատարան են հասնում, վիրահատարանի դիմաց կանգնած են լինում և այլն, այդպիսի պահեր էլ լինում։ Դա դերևս ազգային մշակույթի տվյալ պահի մակարդակն է, առօրյական ազգային մշակույթի մակարդակն է, պետք է բարձրացնել ազգային մշակույթը, այդ բարձրացնողները մենք ենք այսօրը, դուք որպես հոգևորականներ, ազգի կրթողներ և մենք որպես ազգի ինտելիգենցիա բժիշկներ և մնացյալ այլ ինտելիգենցիայի ներկայացուցիչները։ Սա հաջորդ հարցն է։ Եվ երրորդ հարցը, դա դերևս ավելի տնտեսական ուղղվածություն ունի, քանզի և առաջտնտեսական առաջնահերթության գաղափարն է այստեղ աշխատում, որ հիվանդանոցները բավարար գումար չունեն, որպեսզի կարողանան լրիվ լինել այն մակարդակով, ինչ որ մենք այսօր կցանկանայինք նրանց տեսնել, և եղած գումարները հիմնականում ուղղորդվում են ավելի շատ բուսարկավորումների ձեռքբերման, ավելի շատ վիրահատարանի
սարքավորումները եւ իրադարձ պարագաները, դեղորայքը, գործիքները եւ այլն կատարելու գործելուն, իսկ այդ ֆասադային պահերը դրանք մնում են երկրորդ, երրորդական խնդիր որպես։ Բայց այս ամենը շատ ծախսատար է։ Մենք գիտենք, որ առողջապահության համակարգը ինքնին շատ ծախսատար համակարգ է բոլոր ոլորտների մեջ, եթե հաշվի ենք առնում, եւ նաեւ առանձին չենք կարող դիտարկել ինքը բոլոր տնտեսության հետ է շահկապված, բնապահպանության հետ է շահկապված, երկրի քաղաքականության հետ, նույն ձեր նշած ազգային անվտանգության հետ, եւ ինչու՞ չէ, նաեւ ժողովրդի կուլտուրայի, մշակույթի, կրթության, լավ, այսինքն փոխ կապակցված մի ոլորտ է մեր հասարակության մեջ։ Ես կուզեմ մի փոքր մենք խոսենք, թե վերջի տարիներին ինչ առաջընթաց կա հատկապես բուժ սարքավորումների ձեռքբերման առումով, մյուս կողմից մասնագետների պատրաստության առումով, եւ նաեւ մի փոքր կուզենայի, որ անդրադառնայինք հատկապես Իզմիրյան հիվանդանոցի բժշկական կենտրոնի ընդհանուր այս վերջի տարիների զարգացումներին, գիտենք, որ բավական փոփոխություններ եւ լուրջ փոփոխություններ կա։ Այսպես աշխարհ առաջ է շարժվում եւ մենք նույնպես առաջ ենք շարժվում աշխարհի հետ։ Բարք Աստծո, մեր կենցաղ, մեր աշխատանք ներթափանցեց ինտերնետը, որ դեռևս 69 թվականից կար, ստեղծված էր, բայց դա դարձավ մեզ համար առօրյական, այսինքն ինֆորմացիոն տեսանկյունից մենք բավականաչափ ապահովված ենք։ Այն, ինչ որ մեզ անհրաժեշտ էր լինում նախկինում, երբ որ չկային ինտերնետը, երբ որ չկային այս կապերը, հաղորդակցությունները աշխարհի տարբեր առաջատար կլինիկաների հետ, մենք ստիպված էինք լինում զանգել, պայմանավորվել, շատ ավելի դժվար էր, հիմա շատ ավելի հեշտ է։ Ուստի դա ինքնին պրպտող, մտածող, իր վրա աշխատող բժշկին, դա հզոր զենք է, որպեսզի կարողանա օգտագործել և բարձրացնել իր մասնագիտական որակավորումը։ Երկրորդը, դա հիմնականում սարքավորումներով, նյութերով ապահովվածությունն է։ Առաջինը դա բոլոր դեպքերում ես գնահատում եմ ուղեղը, կարողությունը, մտածելու կարողությունը եւ գիտելիքը, եւ այդ գիտելիքը կիրառելու հնարավորությունն ու կարողությունը։ Երկրորդը արդեն այն գործիքներն են, որով պետք է գիտելիքը կիրառվի։ Դրանք հիմնականում սարքավորումներն են, որոնք որ նույնպես այսօր բավականաչափ թանկ են, սակայն մենք կարող ենք մեզ թույլ տալ տվյալ այդ սարքավորումները ձեռք բերել, բերել, օգտագործել, որը որ կտրուկ բարձրացնում է և ախտորոշման ճշգրտությունը և նաև բուժման որակը։ Եվ հաջորդը դա պացիենտի անվտանգությունն է, որի վրա որ ես խիստ ուշադրություն եմ դարձնում, որ կան արդեն տարբեր մշակված սխեմաներ, ուղեցույցներ, արցանագրություններ, բուժման, որը որ ապահովում է պացիենտին ավելի անվտանգ բուժօգնություն։ Օրինակ, որ անտիբիոտիկը, որի հետ չի կարելի համադրել, կամ որ դեղորայքը մյուս հետ անհամատեղելի են եւ այլն, նախկինում մենք այդքան ուշադրություն չենք դարձնում այդ հարցերին, հիմա արդեն դարձնում ենք։ Եվ այս ամեն ինչը ապահովում է զարգացումը, առաջընթացը։ Ինչ վերաբերում է Իզմիրյան բժշկական կենտրոնին, ապա ես շատ մեծ հպարտությամբ կարող եմ ասել, որ մենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի պատկան հիվանդանոց ենք եւ մեզ մոտ պատասխանատվությունն ու պարտավորությունը հիվանդի առջև կրկնապատկվում է, կրկնապատկվում է նրանով, որ նախ մենք հիվանդանոց ենք եւ երկրորդ Մայրաթորին պատկան հիվանդանոց ենք, եւ այստեղ դրականորեն համակցվում են երկու ուղղություններ։ Դա առաջինը
բուժական հիվանդին ապաքինելու, և երկրորդը առաքելություն կատարելու ուղղությունը, մայրաթորի պատիվը բարձր պահելու առաքելություն, հոգևոր, բարոյական այդ խնդիրները բարձր պահելու առաքելություն, այդ երկուսը միաձուլվում է մեկը մյուսին, և մենք կարողանում ենք ստանալ այսպես կոչված ռեզոնանսային էֆեկտ։ Մենք տարեր շարունակ տեսել ենք, որ հայ եկեղեցին ունեցել է սոցիալական բազմաթիվ ծրագրեր, որոնց մեջ իր ուրույն տեղն է ունեցել բժշկությունը, նաև բժշկագիտությունը, որտեվ զարգացել է նաև մեր համալսարաններում բժշկագիտությունը դասավանդվող, դեռ 10-11-րդ դարում Մխիթար Հրացյանք ունեցել հիվանդանոցներ, ուրկանոցներ, և բոլոր այդ ամենը եղել են եկեղեցում գից։ Այսօր ինչ է արվում այդ ուղղությամբ, սոցիալական իսկ ծրագրեր են արվում Իսմիլյան բժշկական կենտրոնի միջոցով։ Իսմիլյան բժշկական կենտրոնում կարող եմ ասել, որ հիմնականում 3 ուղղվածության սոցիալական ծրագրեր են իրականացվում։ Առաջինը, ինչպես միշտ եղել է, դա մեր հումանիտար օգնությունը, մեր մարդասիրական օգնությունը ազգաբնակչությանը։ Մենք դա չենք ակցենտավորում և որոշակյորեն չենք հաշվում, սակայն անցյալ տարի եղավ պահ, երբ որ անհրաժեշտություն առաջացավ մոտավորապես ճշգրտելու ծավալները մարդասիրական օգնության, դա անվճար խորհրդատվություններն են, դա երբեմն վիրահատությունները, երբեմն հետազոտությունները և այլն ամբողջ հիվանդանոցի շրջանակներում, և դա միևնույն ժամանակ անցյալ տարի մենք 3 անգամ արտագնա խորհրդատվական ակցիաներ ենք կազմակերպել անվճար, որից մեկը Արցախի Հանրապետությունում, և կարող եմ հպարտությամբ նույնպես նշել, որ 1000-ից 3 օրվա ընթացքում 1000-ից ավել հիվանդ, այսինքն դա հսկայական թիվ է, հսկայական ծավալ, կազմակերպվեցին կլոր սեղաններ, 2 կլոր սեղան և 1 կոնֆերանս կազմակերպվեց։ Այդ ամեն ինչը, երբ որ մենք հաշվեցինք, պարզվեց, որ մեր բյուջեի 10%-ից անց է, ավել է, այսինքն մենք ամեն 10-րդը տալիս ենք ժողովրդին, դա հիմնականում բարեգործական օգնությունն է ժողովրդին, երկրորդը դա զինծառայողների և զինհաշմանդամներին արված բուժական օգնությունն է, ընդ որում դա նույնպես բացարձակ անվճար է և հումանիտար ուղղությամբ է արվում այդ բուժօգնությունը։ Եվ երրորդը, որը որ մենք արդեն շուրջ 2 ամսից ավել սկսել ենք, 2-3 ամիս արդեն սկսել ենք համատեղ Իզմիրլան հիմնադրամի հետ, Սփյուռքի նախարարության և առողջապահության նախարարության հետ համատեղ, դա սիրահայերի օգնության ծրագիրն է, մեր եղբայրներն են, մեր քույրերն են, որոնք որ մազապուրծ են եղել պատերազմից, որոնք որ թողել են ամեն ինչ այնտեղ, եկել են, շատ բան կորցրել են, որոնք որ գտնում են և բարոյապես ընկճված, և հոգեբանորեն ընկճված վիճակում, նրանց օգնությունն է, բուժօգնությունը, անվճար բուժօգնությունը անհրաժեշտության դեպքում, և մշակվել է հատուկ մեխանիզմներ, շակվել են հատուկ մեխանիզմներ, դա հասարակական սիրահայերի հասարակական կազմակերպության հետ միասին, Իզմիրլան հիմնադրամի և նախարարությունների հետ միասին, որ թույլ է տալիս տվել մարդկանց անվճար բուժօգնություն ցուցաբերել, և կարող եմ նույնպես հպարտորեն ասել, որ և Իզմիրլան հիմնադրամը և Մայրաթոր Սուրբ Էջմիածինը բավականաչափ լուրջ գումարներ են տրամադրել, ստեղծվել է ֆոնդ, ֆինանսական ֆոնդ, որից որ նաև անհրաժեշտության դեպքում սիրահայրը օգնություն են ստանում։ Պարոն Չարչյան, ինչպես եք ընտրում բժիշկներին, մասնագետներին, հաշվի առնելով, որ մեր եկեղեցու վարդապետության մեջ, ընկալման մեջ
Գերագույն բժիշկ, եթե նկատի ենք ունենում մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որի գործունեությունը հատկապես սկզբնական շրջանում աղջիկի ընկնումի կողմից վարդապետելով, վարդապետությամբ ուսուցանմամբ, մյուս կողմից բժշկություններ կատարելով, եւ Հիսուս կանգնել եւ քայլել, այո, բժշկելով, ֆիզիկական հիվանդությունները բուժելով, դա որպես նշան էր մարդու ամբողջական վերականգնման, ֆիզիկական եւ հոգեոր, եւ այդ առումով բժշկի առաքելությունը մի տեսակ մեր կողմից ընկալում է որպես նաեւ սիրո առաքելություն, մարդասիրության առաքելություն, շուրի մաստով հավատի առաքելություն, այն ինչ չափանիշներ եք եւ ընդհանրապես ինչ չափանիշներ են պետք դա բժշկի, քույրի եւ բժշկական հաստատություններում աշխատողների համար։ Այսօր դուք շատ ճիշտ նշեցիք, որ սիրո հարաժեշտությունը, ըստ իս սերը դա Աստծո գերագույն պարգևն է մարդկությանը ընդհանրապես, եւ առանց սիրո ոչինչ չի կարող լինել։ Սիրիր մերձավորիդ, եւ ինձ համար դերևս երկու շատ կարևոր ցուցանիշներ կան, չափորոշիչներ կան, որոնք որ այսպես ասած բացարձակի մոտիկ են։ Դա բժշկի բարոյական կերպարն է, եւ դա բժշկի կամ բուժաշխատողի ազնվությունն է։ Մնացելը դրանք տեխնիկական խնդիրներ են, մի մակարդակ ավելի ցածր են, եւ գիտելիքները եւ ամեն ինչ, այդ ամեն ինչը կարելի ձեռք բերել, դրանք ձեռք բերովի են, գիտելիքները ձեռք բերովի, փորձները ձեռք բերովի։ Չեմ կարող ասել, որ ես երբևէ չեմ սխալվել եւ անսխալական բժիշկներ երբևէ չկան, միշտ լինում են, բայց պետք է դու բարոյապես ուր ունենաս քո մեջ գիտակցելու, գոնե ինքդ քեզ մեջ գիտակցելու քո սխալը կամ քո թերացումը կամ քո բաց թողումը, եւ հետագայում կարողանաս ինքդ ուղղել կամ մշակել քեզ, ինքդ քեզ վրա աշխատել, քեզ այնպիսին դարձնել, որպես այդ սխալները չկրկնվեն։ Շատ-շատ կարևորում եմ գիտելիքը, շատ-շատ, որովհետեւ առանց գիտելիք բժշկության մեջ ոչինչ չի լինում, դու պետք է իմանաս, դու պետք է կարդացած լինես, եւ միևնույն ժամանակ եւս երկու բնութագրող, եւս երկու անհրաժեշտ բնութագիր պետք է ունենա բժիշկը, դա փորձը, որովհետեւ ինչքան էլ մենք գիտելիք ունենանք, ինչքան էլ մենք կարդացած լինենք, մենք չենք կարող ամբողջը տիրապետել, եւ գիտելիքի զարգացումը գալիս է փորձի հետ մեկտեղ, գիտելիքը պարբերաբար վերամշակվում է, պարբերաբար զարգանում է գիտելիքը, եւ դա փորձի հիման վրա է զարգանում, եթե փորձի եւ գիտելիքի համակցությունը կա, դա շատ-շատ բարձր ցուցանիշ է։ Եվ հաջորդը ես կցանկանայի հիշել իմ ուսուցիչներից Ստամբուլցյան Ռաֆայել Պաուլչի առաջին դասախոսությունը 6-րդ կուրսում, երբ որ կարդաց, նա արժևորեց գիտելիք, փորձ եւ ինտուիցիա, մարդկային ինտուիցիա, որ ասում են բժիշկ ըստ Աստծո, ըստ Աստծո, դոկտոր ադ Բոգա, դա քո ներքին ինքնազգացումն է, դու պետք է կարողանաս զգալ, դու պետք է կարողանաս հասկանալ, դու պետք է կարողանաս տեսնել, ներքուստ կարողանաս տեսնել այդ երեք բաները, այդ դեպքում արդեն թերևս մենք կարող ենք ունենալ բարձրակարգ բժիշկ, իսկ ըստ իս իմ խորին համոզմամբ բարձրակարգ բժիշկը դա ազգային արժեք է, այնպես ինչպես ենթադրենք երկրի ժողովրդական արտիստը, ուսուցիչը, այնպես ինչպես ուսուցիչը, այնպես ինչպես օթաչուն, ռազմական
օդաչուն, որ պաշտպանում է մեր սահմանները, բարձրակարգ, այնպես ինչպես ցանկացած ոլորտում առաջինները, լավագույնները։ Տեսեք, երբ Հիսուս բժշկություններ էր անում, սա ինքնանպատակ չէր։ Հիսուս չէր եկել հիվանդությունները վերացնել։ Այո, բնականաբար։ Այլապես մի հիվանդանոց կբացեր, բոլորին կհավաքեր, կբժշկեր։ Բժշկելով մարդկային հիվանդությունները, Հիսուս մատը դնում էր ավելի խորը հոգու հիվանդության վրա։ Եվ հատկապես մի դրվակ կա կապված անդամալույցի բժշկման հետ, երբ ինչեր բժշկություն կատարել, նախ մեղքերին թողություն է տալիս, ցույց տալով նաև մեղքի և հիվանդության այս փոխադարձ կապը, այո, պատճառ հետևանքային կապ։ Հիմա անդրադառնանք այս օրինակի վրա մեր այսօրվա իրավիճակին։ Տեսեք, պարոն Չարչյան, ասում ենք ծախսատար է ոլորտը, չէ՞։ Հասարակության, առողջության X մակարդակ գոյություն ունի, կամ գնահատման, եթե չափանիշ, մեր ամբողջ հասարակության մասն է խոսում, որը նաև ինչ-որ մի արժեք, արժեք է, ինչ-որ մի արժեք է, արժե այսքան առողջությունը։ Բայց մյուս կողմից շատ մեծ դերակատարություն ունի նաև նույն հասարակության կրթվածության աստիճանը։ Այս կուզեի մի փոքր հետաքրքրվել, թե կրթվածության բարձրացումը որքան կնպաստի, որպեսի առողջապահության համակարգը մեզ, մեր տնտեսության վրա, մեր ընդհանուր բյուջեի վրա ծախսային իմաստով մի փոքր նվազի։ Ըստ իս կրթվածության մակարդակը, այսպես ասած, բնակչության առողջապահական կուլտուրան, առողջապահական մշակույթը հակադարձ համեմատական է այդ ծախսերին, որովհետև դերևս բժշկության գլխավոր սկզբունքներից մեկն է դա կանխարգելելը, կանխարգելումն է գլխավոր սկզբունքներից մեկը, և եթե մենք կարողանում ենք այնպես ապրել, որ այդ հիվանդությունները կանխարգելվեն, չզարգանան, մենք շատ ավելի քիչ ծախս ենք ունենում, և նյութական, և բարոյական, և հոգեբանական, և ֆինանսական, և ամեն կերպ։ Դա արտահայտվում է հետևյալ երկու բանով։ Առաջինը՝ մշտապես անձնական հիգիենա, որը որ հնարավոր լինի, և ճիշտ ապրելակերպ, որը որ հնարավոր լինի ինչ-որ տեղ խուսափել դարի հիվանդություններից, մեր կենսակերպից և սննդակարգից և այլ բխող հիվանդություններից, և երկրորդը՝ պարբերական ստուգումներ, այսպես կոչված չեքափեր, որոշակի տարիքային սպեկտրում գտնվող անձանց համար բժիշկների մոտ, որպեսզի եթե անգամ լինի որևէ հիվանդություն, ապա դա հայտնաբերվի իր սկզբնական սաղմնային շրջանում, որի բուժելը շատ ավելի հեշտ կլինի։ Եվ այս համատեքստում կուզեի նաև ընդգծել արդարության գաղափարը։ Ինչ եմ ուզում ասել սրանով։ Տեսեք, հիվանդություններ կան, որոնք մեծավ մասամբ մեզանով պայմանավորված չեն։ Կարող է լինել բնապահպանական խնդիր, կարող է լինել պատերազմի արդյունքում և այլն և այլ, այսինքն անձնական մարդու անձնական անմիջական մեղքի արդյունքում չի կամ սխալի։ Բայց կան հիվանդություններ, որ հենց մոլությունների արդյունքում են առաջանում, որ թմրամոլության, հարբեցողության, և այս կարգի նույն միավ ծիահը, որ կա, և մենք այստեղ խնդիր ենք ունենում, մարդիկ, որոնք օբյեկտիվ, առարկայական պատճառներով են հայտնվել հիվանդանոցի մահճակալին, և մարդիկ, որոնք ենթակայական, սուբյեկտիվ պատճառներով են հայտնվել հիվանդանոցի մահճակալին, և այս առումով արդարությունը խախտվում է, երբ որ մենք առաջինը չենք ուշադրություն դարձնում, իհարկե չեմ ասում անտեսենք մյուսներին, բայց շատ կարևոր է նաև ազգաբնակության տեսանկյունից, որովհետև նախ մենք պատերազմի մեջ ենք, երկրորդը մեր տնտեսությունը շատ թույլ է, լավ, այսինքն մենք էլ պետք է մի փոքր օգնենք, որպեսզի բեր չլինենք մեր հիվանդություններով։ Շատ պետք է օգնենք, շատ պետք է օգնենք, և սա դուք նույնպես հաստատում եք այն գաղափարը, որ ես րոպեներ առաջ ասացի, կանխարգելման գաղափարը,
ճիշտ ապրելակերպի դեպքում, ճիշտ կենսակերպի դեպքում, կառուցելու դեպքում ճիշտ կենսակերպ, մենք զգալիորեն թեթևացնում ենք այդ բեռը, առողջապահության բեռը։ Ես դերևս ավելի խորացնեմ ձեր ասածը հետևյալ կերպ. Արդարության գաղափարը բժշկությունում։ Մենք բոլորս Աստծո արարածներ ենք, մենք բոլորս Աստծո ստեղծածն ենք և արժանի ենք Աստծո բարեհաճությանը, նաև բժշկություն ստանալում, բժշկություն ստանալում։ Սակայն երկիրը, ընդհանրապես ոչ միայն մեր երկիրը, անգամ ամենահարուստ երկիրը աշխարհում ի վիճակի չէ ապահովելու այն բոլոր ամենաբարձրակարգ բուժօգնությունը, որը որ մենք այսօր ակնկալում ենք և որը որ այսօր հնարավոր է։ Դրա համար պետք է լինի ինչ-որ մի որոշակի ստանդարտ, մի որոշակի մակարդակ անհրաժեշտ բուժօգնության, որ բոլորի համար լինի հավասար, անկախ նրանից դա անոթևան է, թե շատ հարուստ որևէ մեկը։ Եվ դա պետք է լինի բավարար մակարդակ։ Նոր դրանից հետո թող լինի սպասարկումը, սերվիսը, մեկին թող մի տեղանոց պալատում պարկացնեն, մյուսները չորս տեղանոց պարկացնեն, բայց բուն բժշկության մեջ բավականաչափ բարձր հավասար մակարդակ պետք է կարողանան ապահովել։ Այլ հարց, եթե ենթադրենք այն մեկը, որ կարող է վճարել, ենթադրենք ոսկյաթելերով իր վիրաբուժական գործողությունը կատարելու համար, ես օրինակ եմ ասում, թողանի դա, բայց կա այդ մակարդակը մենք պետք է ապահովենք, և դա մեր բժշկության այսօրվա հրամայականն է։ Եվ ևս մի սկզբունք ասեմ, միշտ ամբողջ կյանքում, բժշկության զարգացման ամբողջ ընթացքում եղել է հետևյալ սկզբունքը, որ հարուստները վճարում են և իրենց, և աղքատներին, մասնակիորեն աղքատների համար։ Միայն պետությունը իզորուչ է դա անելու։ Ուստի պետք է լինի այնպիսի համակարգ, որ հարուստները այդ մակարդակից բարձր որևէ բան ցանկանալով հանդերձ կարողանան վճարել այնքան լրացուցիչ, որ հետո այդ գումարների որոշ մասը օգտագործվի չունևորների բուժօգնությանը։ Նույն հոգևոր կյանքի տեսանկյունից էլ կրկնակի մեղք է, երբ մարդը ոչ միայն ճիշտ ապրելակերպ, առողջ ապրելակերպ չունենալով և իրեն տարբեր զանազան մոլությունների տալով ձեռք բերի հիվանդություն, իր ունեցած դրամը ծախսի իր այդ ձեռք բերած հիվանդությունը, մոլուցքները բավարարելու մի կողմից, ես հետո բուժելու, անվճար բուժօգնություն ստանա, միջդեռ դա կարող է տրամադրել օբյեկտիվ պատճառներով։ Մենք ունենք բազմաթիվ երեխաներ, որոնք արյան խնդիրներ ունեն, ունենք բազմաթիվ հիվանդներ, որոնք դժբախտ պատառների հետևանքով են այդպես դարձել և օգնության կարիք ունեն, այսինքն նաև այս հավատքի տեսանկյունից շատ կարևոր է սա։ Գիտեք, դուք հիմա շատ-շատ զգայուն հարց շոշափեցիք։ Հավատքի և բժշկության համակցությունը, միասնությունը։ Եթե մարդիկ շատ ավելի շատ դարձի կուգան, հա, և այդ դեպքում արդեն այդ բերը բժշկության վրա կթեթևանա, որոշակյորեն կթեթևանա, և այդ միջոցները մենք կարողանանք արդեն ծախսել այլ ավելի նպատակա ուղված և ավելի բարեգութ։ Եվ մյուս կողմից մի մյուս մարտարարներից մեկն էլ նշեմ, որ ուղված է հանրային առողջությանը, բնավ պահպանական խնդիրներն, պարոն Չարչյանի չէ վիճակը։ Եվ ընդհանրապես բժիշկների մեջ կա, այսպես ասած, համաձայնություն այս կետի շուրջ, որ ամեն դեպքում աղետալի որոշակի տարածաշրջաններում աղետալի իրավիճակ է ստեղծվել
Տեսեք, դուք ասում եք բնապահպանական խնդիրներ, այսինքն բնության կամ, այսպես ասեմ, տեխնոկրատ հասարակության զարգացման արդյունքները մարդու առողջության վրա։ Հիմա ես հարց եմ տալիս. Քանի հեռուստալիք, քանի ռադիոալիք մենք հիմա, հենց հիմա կարող ենք տվյալ տաղավարում նստած փորսալ։ Այդքան հեռուստալիք, այդքան ռադիոալիք, այդքան հեռախոսի ալիք, բջջային հեռախոսի ալիք, այդ ամեն ինչը ուզենք թե չուզենք ազդում է մեր վրա, ուզենք թե չուզենք մեր առողջությանը վնաս է պատճառում։ Մյուսը դա, մյուս կարևոր ֆակտորը դա օդի մաքրությունն է։ Ինչքան մեքենաներ են դրսում աղտոտում օդը։ Դեռ գազով են աշխատում մեծագույն մաս, այդ առումով երևի մի փոքր բախտներս բերել է։ Ոչ միայն, անգամ եթե գազով են աշխատում, ինչքան մեքենակա դուրս են, մենք ինչ օդ ենք շնչում։ Հաջորդը դա սննդակարգն է, մենք ինչ ենք ուտում։ Ես որպեսի կարողանայի ընտրել, թե որ, այսպես ասած, ֆիրմայի թթվասերն ու կաթն են ավելա լավը, փոքրիկ տեստ արեցի, մի բոլորից գնեցի, նույն օրվա արտադրության դրեցի, և որը որ ավելի շուտ փչացավ, նա ամենաքիչ աղտոտվածն էր, ավելի շուտ թթվեց կաթը, այնտեղ այդ պահպանող նյութերը, այնտեղ հավելանյութերը, կոնսերվանտները այնտեղ շատ ավելի քիչ էին։ Դա շատ շատ կարևոր հարց է, որին դեռ այսօր մենք ըստիս բավարար չափով ուշադրություն չենք դարձնում, բայց վաղը այդ խնդիրները բռնելու են մեր կոկորդից։ Մենք ստիպված ենք լինելու բնապահպանների, բնապահպանության նախարարության հետ միասին, առողջապահության նախարարությունը ստիպված է լինելու մշակել միջոցառումներ, մշակել որոշակի ինչ-որ կոնկրետ պլան, որպեսզի մենք կարողանանք դա անել։ Այսօր դեռևս մենք լուրջ ուշադրություն չենք դարձնում այդ հարցին, բայց դա անգամ վաղվա հարց չէ, դա երեկվա հարց էր արդեն։ Ուղղակի մենք դեռ դրա վնասները անմիջականորեն չենք զգում, երբ որ կզգանք, նորին ժամանակ կհազանգեն։ Ամփոփելով, պարոն Չարչյան, մեր զրույցը, նշեք այն հիմնական պատճառները, որոնցից, եթե մենք հեռու մնանք, բավականաչափ կպահպանենք մեր առողջությունը։ Սա հատկապես մեր ազգաբնակության համար կարևոր է, մեր հեռուստադիտողի, որ իրենից է կախված։ Քանի որ ես ինքս ոչ միայն աշխարհիկ եմ, այլ նաև շատ հոգևոր մարդ եմ, առաջի պատճառը, որ ես կցանկանայի ասել, դա հոգու խաղաղությունն է։ Մենք պետք է կարողանանք հասնել նրան, որ մենք ինքներս մեզ հետ խաղաղ լինենք, որպեսզի այդ նյարդային ստրեսը, նախանձը, խանդը և այլ այդպեսի չարիք կարողանանք մեր միջից հանել, իսկ դա ամենաճիշտ ճանապարհը դա Աստծուն ապավինելն է, դա հոգևոր հանգստություն ձեռք բերելն է, հոգևոր խաղաղություն ձեռք բերելն է, դա առաջինը։ Դրանից հետո երկրորդ արդեն դա ճիշտ ապրելակերպ մշակելը և ստեղծելը, յուրականչուր անձ ինքն իր համար, որովհետև ոչ ոք մեր հոգին ու մեր մարմինը մեզնից լավ չգիտի, ոչ մի բժիշկ չի կարող ասել, ինչ կա կատարվում իմ մեջ։ Ինչպես էր ասում Դուրյանը, հոն հրդեհ կա, ոչ մատյան։ Ոչ ոք իմ հոգու հրդեհը չգիտի, ոչ ոք իմ մարմնի տկարությունը իրապես չգիտի ինձնից լավ։ Եվ ես պետք է կարողանամ այնքան գիտակցություն ունենալ, որպեսի կարողանամ մարել այդ հոգու սրդեհը
եւ մշակել կենսակերպ իմ մարմինը առողջ պահելու համար, առողջ ապրելակերպ։ Շնորհակալություն, պարոն Չարչյան, մեր հրավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու համար։ Ես շատ շնորհակալ եմ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր եւ մեր զրուցակիցն էր Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրեն բժիշկ Արմեն Չարչյանը։ Մնացեք սիրո խաղաղության մեջ։